Դաղստանի հարավում գտնվող Կուլար գյուղի մերձակայքում տարերայնորեն ձևավորված վրանային ավանում արդեն գրեթե 4 ամիս պատսպարված Ադրբեջանի հարյուրավոր քաղաքացիները անցած գիշեր սահմանը հատելու եւ հայրենիք վերադառնալու հերթական թերևս ամենահուսահատ փորձը ձեռնարկեցին բախվելով ռուսաստանցի իրավապահների կոշտ հակազդեցությանը։ Դեպի պետական սահման շարժող ադրբեջանցիներին ռուսաստանցի ուժայինները կարողացան կանգնեցնել միայն 8 հարձակած ավտոմատային գրակահերթերից հետո։ Ըստ Թուրան գործակալության սկզբում սահմանի ճեղքումը փորձել էին կանխել դաղստանցի ոստիկանները, դա նրանց սակայն չէր հաջողվել, որից հետո կուլար էին բերվել Ռոսգվարդիայի ստորաբաժանումները։ Հենց դրանց մարտիկներն էին, որ ռազենից օդ գրակելով, ինչպես նաև մահակներ եւ արցունքաբեր գազ կիրառելով կարողացել էին ցրել ադրբեջանցիների բողոքի ակցիան։ Իրադրությունը ռուս-ադրբեջանական սահմանին սրվեց երկուշաբթի երեկոյան, երբ վրանային ավանի շուրջ 600 բնակիչների գրեթե կեսը երթով շարժվեց դեպի սահմանային անցակետ։ Ադրբեջանական դրատվամիջոցների տեղեկություններով վրանային ավանի բնակիչների դժգոհության պատճառը իրենց հայրենիք վերադարձնելու հարցում պաշտոնական Բաքվի ցուցաբերած գրավորական կեցվածքն է։ Ադրբեջանական իշխանությունները մտավախություն ունեն, որ սահմանին կուտակված հայրենակիցների շրջանում կարող են կորոնավիրուսով վարակվածներ լինել։ Ուստի նրանց թույլատրում են հայրենիք մուտ գործել փոքր խմբականակներով։ Սահմանին հավաքված մարդկանց մոտ դոզավորված հայրենադարձության այդ գործընթացը, սակայն, բազմաթիվ հարցեր է առաջացնում։ Բողոքի ակցիաների մասնակիցները չեն բացառում, որ իշխանությունների նման գործողությունները կարող են նաև կոռուպցիոն պայմանավորվածությունների հետևանք լինել։ Որտեղ է ադրբեջանական պետությունը, ինչու են ամեն թողել այստեղ բաց դաշտում ռետորական նման հարցը հնչեցրել Թուրանի զրուցակիցներից մեկը։ Իրադրությունը, սակայն, բարդ է ոչ միայն սահմանի երկ այնքով, այլև բուն Ադրբեջանի տարածքում կառավարությանը կից գործող կորոնավիրուսի դեմ պայքարի օպերատիվ շտաբի երկուշաբթի երեկոյան հրապարակած տվյալների համաձայն երկրի տարածքում մեկ օրում 387 նոր վարակակիր է հայտնաբերվել, 4 մարդ մահացել են։ Ադրբեջանական իշխանություններն արձանագրում են, որ կարանտինային միջոցառումները, մասնավորապես հանգստյան օրերին սահմանված շրջօրյա պարետային ժամն, առայժմ ցանկալի արդյունքի չեն հանգեցնում։ Բաքվի հիվանդանոցներում ազատ մահճակալները սպառվում են, շուտով առողջապահ նախարարությունը ստիպված է լինելու վարակակիրներին ուղարկել Գանջայում և Լախում և Ղազախում գործող հիվանդանոցներ կամ էլ համաճարակի դեմ պայքարում ներգրավել մասնավոր բժշկական կենտրոնները։ Ազատության ադրբեջանական ծառայությանն է փոխանցել Բաքվեցի բժիշկ Ադիլ Գեյբուլան։ Համաճարակաբանական իրադրությունն Ադրբեջանում բարդանում է նաև այն պատճառով, որ պարետային ժամը շրջանցելու նպատակով Բաքվի հազարավոր բնակիչներ հանգստյան օրերին լքում են մայրաքաղաքը, մեկնելով ամառանոցներ կամ շրջաններում բնակվող հարազատների մոտ։ Մարդկային նման մեծ զանգվածի միաժամանակյա շարժը ևս նպաստում է վարակի տարածմանը, արձանագրում են ադրբեջանցի համաճարակաբանները։ Ոստիկանությունը մարդկային այս հոսքերը կառավարելու ուշացած փորձեր է ձեռնարկում։ Այսօր վաղարավության Բաքվի մուտքերի մոտ ոստիկանական անցակետեր էին տեղադրվել, որոնք տուգանել են բոլոր այն վարորդներին, որոնք մայրաքաղաքի գրանցում ունենալով վերադառնալիս են եղել շրջաններից։ Պարետային ժամի ընթացքում քաղաքը լքելու համար այսօր կեսօրի դրությամբ շուրջ 150 վարորդ հետ ուղանվել, հաղորդում է ադրբեջանական Real TV հեռուստաընկերությունը։